Շնորհակալություն, խնդրեմ պան Խաչատրյան։ Պան Մուրադյան, թվեր հետ կապված 373,000 տոննա, 569,000 տոննա, 650,000 տոննա, դուք որոշակի վիճակագրություն ունեք սրանք դեպի Հայաստան և Հայաստանից առաքվող, այսինքն վերջնական սպառման կետ և արտադրության կետերն են, թե սա ռեեքսպորտ է, որովհետև ռեեքսպորտի թվերը նվազելու միտում ունեն և այս տարվա 25 թվականի բյուջեի համար արտանումները մոտ 40%-ով նվազել են։ Այս պահին վերարտահանման կոնկրետ թվեր չեմ կարող ասել, բայց միանշանակ կարող եմ ասել, որ այս ծավալների գերակշիռ մասը ներքին սպառման համար է կամ արտահանումներն են։ Այսինքն վերարտահանումները այս ընդհանուր թվի մեջ փոքր մաս են կազմում։ Զնասկանալ 650,000 տոննայից և 373,000 տոննայի միջև մեր ներքին սպառումը ինչն է եղել, շինարարական Եթե չեմ սխալվում, վառելիք, շինանյութ եւ այլն։ Այսինքն ասում եմ, չէ՞ շինարարական բումը վաղը չի մսել վերջանալու։ Տրեմ, պարոն Միրազյան, իհարկե, եթե կարիք տեսնակ արձագանք է։ Շինարարական բումով չի պայմանավորված մեր այս ծրագիրը եւ շինարարական բումը չի որ հետագա մեր հոսքերի հիմնական աճն է ապահովելու ըստ մեզ։ Բնականաբար դուք նորից նախորդ հարցի շրջանակներում եւս հա խոսում էինք հյուսիս հարավ եւ այլ նաեւ տարածաշրջանի շատ գործընթացներ, նաեւ մեր գործընկերների հետ մեր քննարկումները խոսում են, ցույց են տալիս այն մասին, որ հետաքրքրությունը որպես տրանզիտ ճանապարհ ունենալու եւ սպասարկելու գնալով ավելանում է եւ այս առումով բնականաբար եւ մյուս կողմից նաեւ ասեմ, որ մենք պետքա ինչպես հյուսիս դեպի Վրաստանի տարածքով, այնպես էլ դեպի հարավ կարողանանք համարժեք կարողություններ եւ տրանսպորտային ուղիներ զարգացնենք։ Այս ամբողջի համատեքստում անգամ շինարարության ձեր կողմից կանխատեսվող բումի նվազման պարագայում մենք միանշանակ վստահ ենք, որ հոսքերը շարունակելու են աճել։